Այսօր մեր տղեքի տոնն է։ Այստեղ բոլոր նահատակված տղեքի օրն է այսօր։ Իմ համար այդ ձև է, իմ տղայի տոնն է։ Եկել եմ, որ տոնը շնորհավորեմ։ Անկախ ամեն ինչից երկրի օրվա իշխանությունները դավաճանեցին այս տղաներին, մեր անողնաշար զինվորական բարձր աստիճան սպաների հետ միասին, գեներալիտետի հետ միասին այս տղաներին դավաճանեցին, բայց այսօր մեր համար տոն է, իմ տղայի օրն է, եկել եմ, որ այսօր իրան շնորհավորեմ այս բոլոր նահատակված տղաներին։ Այսքանը։ Մի հարց էլ, վարչապետը Փաշինյանը ասում է, այսօրվա ուղերձում ասում է, որ պետք է ուժեղ բանակ ունենանք, որ մեր վրա չհարձակվեն, պատերազմներ չլինեն։ Այսինքն համարում ենք, որ 2020-ին, 23-ին, 16-ին եւ դրանից առաջ էլ մեր բանակը թույլ է եղել դրա համար։ Ոչ, մեր բանակը ուժեղ է եղել։ Ինչի մասին է խոսքը։ Մենք բոլորս էլ քաջ տեղյակ ենք։ Նախ եկեք Նիկոլից չխոսենք, որովհետև ես զզվանք եմ ապրում։ Բացարձակապես իրա ոչ մի գրառում, ոչ, այսինքն ես համացանցերում չկամ, բայց ոչ հեռուստատեսությամբ եմ փորձում իրա ձայնը լսել, որովհետև ինքը ազգադավ, ազգակործան մարդ է, ինչի մասին է, բոլորիս էլ քաջ հայտնի է։ Միա որ ինքը բարոյական իրավունքներից զուրկ մարդ է, ոչ մի բարոյականություն, ոչ մի սրբություն չունի։ Իրանց սրբությունը, ՔՊ-ի սրբությունը փողն է, ու վсё, ուրիշ ոչ մի բան։ Իրանց հայրենիք էլ, իրանք անհայրենիք մարդիկ են։